տեղի է ունեցել կուսակցության նախագահի ընտրություն։ Եվ այսպես, սիրելի ներկաներ, Բարգավաճ Հայաստան կուսակցության համագումարի բոլոր անդամների քվեարկությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ է վերընտրվել Գագիկ Ծառուկյանը։ Շնորհավորում ենք, պարոն Ծառուկյան։ Մաղթում ենք արդյունավետ ու արգասաբեր աշխատանք ի բարօրություն և ի բարգավաճում Հայաստանի Հանրապետության։ Այժմ անցնենք «Առաջարկ Հայաստանին» ծրագրի շնորհանդեսին։ «Առաջարկ Հայաստանին» ծրագիրը հստակ ճանապարհային քարտեզ է, ուղղված մեր երկրի զարգացմանն ու ուժեղացմանը։ Սա միասնական աշխատանքի արդյունք է, որի հիմքում վստահությունն ու պատասխանատվությունն են մեր երկրի ապագայի հանդեպ։ Առաջին ելույթի համար խոսքը փոխանցում եմ «Առաջարկ Հայաստանին» ծրագրի համակարգող խորհրդի անդամ, արտակարգ և լիազոր դեսպան պարոն Արա Այվազյանին։